Դերասանուհի Տաթևիկ Ադումյանը բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա հաճախ հայրապարակում ներառում իր առօրյայից եւ աշխատանքային ընթացքից։ Այս անգամ Տաթևիկն ամուսնու հետ տեսանյութ է տարածել ստորի բաժնում, որտեղ նա կատակում է ամուսնու հետ։ Գից նա գրել է՝ «Տնից դուրս է հանելու»։ Նշենք, որ դերասանուհի Տաթևիկ Ադումյանն այն հայտներից է, ում արտակինը տարիների ընթացքում շատ է փոխվել։ Դերասանուհին դիմել է որոշակի էսթետիկ միջամտությունների։ Վերջին տարիներին Տաթևիկը շատ է գեղեցկացել։ Դերասանուհին նաև զբաղվում է սպորտով, պարբերաբար հաճախում է մարզասրա, որի շնորհիվ նրա կազմվածքը գնալով գեղեցկանում է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։